Իսկ երբ պետք է զիջին ջր, հայուն դեպ պետք է զիջին, ես չեն լի են թարպերի, բայդ հրամանը ուղարկել էր զորամասի, հա? Ամեն Աշոտյանը իր քաղաքական դաշտի գեներալներից է, նման անհատներից վախենում է, նման անհատների գործնեությունը իրենց համար վտանգավոր է, դրա համար նրան որպես գեներալ են, մեկուսացրել Ամեն Աշոտյանը որպես քաղաքական դաշտի գեներալ, որտեղ ինքը իրոք շատ հզոր է, դուք տեսեք նրա հետապնդումները սկսվել են 14-ականից, 44-ական պատերազմի ժամանակ երբ Ամեն Աշոտյանը զորակոչել էր բանակ, ինքը առաջարկել էր իր ծառայությունը շատ ավելի այնպես ստեղ, որ ինքը ավելի օգտակարներ, ինչև է իրեն սոցիալի հոսպիտալում էր, ինքը իր գործի զուգահեռ կարողանում էր Եվրոպայից դատապարտող այսպես ելույթներ, Ադրբեջանի ագրեսիան դատապարտող այդպիսի կարևոր դեպքերից նման հայտարարություններ եւ տարածել, ինքը ավելին էր մենակ անում Սիսիանի հոսպիտալից, քան ամբողջ իշխանությունը միասին վերցրել, եւ ինչ արծեն, նրանք հետապնդում էին Ամեն Աշոտյանը նույնիսկ այնտեղ, իր նրան նույնիսկ թույլ չէին տալիս օգտվել այդ հեռախոսով, որ ինքը կարողանա պատրաստվի ծանր օրերին, որ մենք մեկուսացման մեջ էինք, որ կարողանա ինքը իր հնարավորությունը օգտագործել, որպեսզի մեր պետությանը, մեր բանակի մեր ժողովրդին օգներ, օգտակար լինի, իսկ ինքը դա կարող էր արել, նույնիսկ հետապնդում էին իրեն այն ժամանակ այնտեղ, որ ինքը չկարողանա գործնություն ծավալի, այնպես որ սա նոր չէ, սա տևական պրոցես է, որպեսզի քաղաքական այսպես հզոր մարդկանց մեկուսացնում, որ վախենում են Ամեն Աշոտյանը, ես վախենում եմ։ Պարոն Նիկոլան, դուք նշեցիք Ֆիլիպոս Խաչատուրովին, նշեցիք Ամեն Աշոտյանին և նմանատիպ է բացել 2018-ի մեջ բազմաթիվ են, դուք ասում եք մեկուսացնել, ինչով է խանգարելու և ինչին է խանգարելու, արդյոք այս պահին ինչ-որ կուլմինացիոն գործընթացների ենք արդեն մոտենում։ Գիտեք, մեր երկրի նկատմամբ դավադրությունը, որ Նիկոլը իր էությամբ, իր սատանական էությամբ ինքը սկիզբ է դրել, որից մեկը չգիտե դա որտեղ է վերջանալու և երբ է վերջանալու, և ինչ է լինելու հաջորդ քայլը, որովհետև այս ամբողջ տարիների ընթացքում մենք տեսնում ենք, որ թվում է թե այս սա վերջի քայլն է, այս շուշին հասնեց, այս հադրութը հասնեց, այ Գորիս Կապան ճանապարհը հանձնեց, այսը հանձնեց, այնը հանձնեց, թվում է թե վերջ չէ, վերջը չկա, ամեն օր ինչ-որ մի բան նա զիջում է, իր այսպես գոյությունը քաշտալու համար, այս իշխանությունը վայելելու համար, օրական մի բան մեր անկից ու պետությունից ինքը զիջում է, դրա վերջը չկա, իսկ այս ընթացքը կա, դրան դեմ պայքարը անդադար կա, այ նման մարդկանց միջոցով, ես ասում եմ, ինչու նշեցի գեներալ Խաչատուրովին, որտեղ նա հրաման էր տվել, ասել նման տականքների հրամանները չեք կատարել, որը վերաբերվում է իմ հայրենիքը զիջելու, ով ուզում է լինի, ինքը նման հրաման էր տարածել, դրա համար իրեն մեկուսացել, նույն էլ Արմենը, Արմեն Աշոտյանը իր տեղի գեներալն է, և ինքը այդ տականքների դեմ պայքարում էր ամբողջ իրերության, նրանք հասկացան 5 տարվա մեջ ինքը ոչ նահանջում է, ոչ վախենում է, ոչ մի բան, նպատակասլաց գնում է և պայքարում է իրենց դեմ, և իրենց տակլորություն, դավաճանություն ինքը ամեն օր բացահայտում, ամեն օր ցույց է տալիս, որտեղ ասում եմ իր մտավոր կարողությամբ Ամեն Աշոտյանը այդ ամբողջ ողմակի հավաքական ուղեղներից շատ ավելի ծանրակրճիվ է, դրա համար նման մարդկանց դեմ գործում է այս մեթոդը, սրա վրա գրել են, չգիտեմ, դատարան են դրել, ոմանք ասում են տրոյկա, այն բոլշևիկների 37 թվականի տրոյկան է, բայց իրենք պետք է հասկանա, որ տրոյկայի և նրանց հետևորդները Հայաստանում 80-ական թվական դուք հիշում եք, որ որից է մեկ ասել, որ իմ պապը եղել այն մարդը, որ դատապարտել է, աքսորել է, բոլոր ազգանունները փոխտում են, փախտում են Հայաստանից, որտեղ գիտեն իրենց պապը եղել է տականք, իրենց հերը եղել է տականք, իրենք է պետք մտածել, իրենց երեխաներն են ազգանունը փոխել, իսկ այս ընթացքը կասեցնելու որևէ տարբերակ տեսնում եք այս փուլում և ինչպես պետք է դա իրականացվի, որովհետև արդեն կանխատեսելի են դարձել, հա, ձերբակալությունները, նույն պարոն Աշոտյանը ընդամենը մի քանի օր առաջ էր այդ մասին խոսում, տևական ժամանակ խոսում էին, որ հնարավոր է նման քայլերի գնալ նրան, մտածում էին դա երբ կարող են անել և ինչի, ինչպես պետք անել, սովորաբար
նման ձերբակալությունները անում են, ինչ որ մեծ աղետից առաջ հանրային կարծիքը շեղելու համար։ Արմեն Աշոտյանը հետ իհարկե խոսում ենք, կատակում ենք, քննարկում ենք եւ այլն, բայց ակնհայտ է նրանք որևիցե, տեսեք, այսօր շատերը երևի այստեղ փորձել են իրավական տերմիներ օգտագործել, ապացուցել, որ սա ֆարս է, նման բան չի կարող լինել, ինչ որ իրավական թեմաներով են խոսել, անիմաստ է այսօր Հայաստանի Հանրապետությունը խոսել արդարադատությունից, իրավական համակարգից, դատարաններից եւ այլն, անիմաստ է խոսել, ռեսուրսների պայքար է գնում։ Նա ասում է, մենք ունենք դատարան, մենք ունենք ոստիկանություն, մենք ունենք քննիչներ, եւ նրանց մեջ միշտ է գտնվում կարկանքներ, որ կանեն այն, ինչ իրենց հրահանգում են, հասկանում ես։ Իսկ ընդդիմության գործիքակազմը, այդ ռեսուրսները կան եւ ինչպես եք դուք տեսնում։ Գիտեք, որևից մեկը երբեք չմտածի, որ ամեն ինչը հավերժ է, ամեն ինչը հավերժ է եւ ամեն ինչը սահուն է գնալու։ Ոչ մեկը չգիտե երբ է կայծակը, այսպես ասած, ամպրոպը որոտալու եւ կարգուտել, ոչ մեկը չգիտե, բայց դա լինելու է, միանշանակ լինելու է։ Որևից է մեկը, որևից է սրիկա, որևից է ազգի դավաճան տական չմտածի, որ ինքը խուսափել է։ Եվ ինչպես մնացած են բոլշևիկների լակոտները, որ իրենց ազգանունները փոխելու են, որ ասոցացած են այն ժամանակա տրոյկաներին, հա, որ կուլակաթափ էին, չգիտեմ, ակսում էին, դատապարտում էին, գնդակարում էին, հա, նրանց սերունդները փոխում էին, որ նույնիսկ սովետի ժամանակ իրենք էլ պետք է մտածեն այդ մասին ու լավ մտածեն, շատ մտածեն։ Շնորհակալ եմ։